Դեպքի հետ կապված 7-15 րոպե տեղի ունեցել, բայց երևի մի կես ժամվա ընթացքում արդեն ինձ իրազեկել են հենց ճանապարից։ Հետո մարզբեդի հետ արդեն սկսեցինք աշխատել, արդեն մարզբեդը և ես հիվանդանոցում ենք, փորձում ենք հասկանալ ինչ է եղել նախ վիրավորվածների հետ կապված, որովհետև թիվ մեր խնդիրը ոչ թե արդեն ինչ որտեղ շատ վշտով եմ ասում կյանքից հեռացածների մասին է խոսքը, այլ վիրավորներին, թե ինչպիսի օգնություն կարողանանք ցույց տալ։ Ու պարզ է, մարզային հիվանդանություն մենք գլխավոր բժշկի ճշտեցինք, ինչպիսին է վիճակը, այնտեղ 7 հատ փաստորեն վիրավորներ կային, որոնց հետ կապված, մեկի հետ կապված կար արդեն լուրջ խնդիր, որ Երևան պետք է տեղափոխվենք, և մենք սկսեցինք աշխատել Երևանում առողջապահության նախարարության հետ, ու մարզբեդը կապվեց արդեն տարբեր գերատեսչությունների հետ, ես խոսեցի, և մենք այգի շատ արագ մեկ հիվանդի տեղափոխեցինք Երևան, որը կասկածում էին Այրանձեղում, կանգի կոտրվածք, նո այդպիսի ախտորոշում ասեցին մեզ, փաստորեն այսօրվա դրությամբ ոնց որ թե այդ ոնց որ այդ դիագնոզը ոնց որ ճիշտ չէր և ոչ մի կանգի կոտրված չկար, շատ ծանր է մեկ հատ երեխայի վիճակը, որը 14 տարեկան երեխա է, ունի սրունկների կոտրվածք, արմունկների մասում ունի կոտրվածք, որը այսօր մենք հիվանդանոցում կայցելեցինք, տեսանք և արդեն իսկ տեղափոխեցին Երևան։ Եվ երկրորդ հիվանդը, որը 4 հիվանդ է մնացել, արդեն 2 հիվանդին դուրս էին կրել, 1 հիվանդին 3 տեղափոխեցին Երևան, ուրեմն մնացել էր 4 հիվանդ, որից 2-ին նորից տեղափոխելու են Երևան։ Ընդամենը 2 հիվանդ էր, որոնց վիճակը վատ չէր, այսինքն 2 հիվանդ էլ դուրս էին կրել, մեկը խորը այրվածներ ուներ, երկրորդ կարգի, որի հենց որդին էր այդ 14 տարեկան երեխան, այսպիսին էր վիճակը և հիմա մենք փորձում ենք նորի չարունակել, հասկանալ ինչպիսին կլինի նաև Երևանում նրանց բուժման ընթացքը և եթե ինչ-որ անհրաժեշտություն լինի, նորից համապատասխան միջոցառումներ մեր հնարավորության չափով մեր ունեցած հնարավորությունը կօգտագործեն, որպիսի կարողանանք աջակցել գոնե վիրավորներին։ Մարզային իշխանությունները թեկուզ նյութապես կամ ֆինանսապես աջակցություն վիրավորներին կամ հիմա այսպիսին ասենք մեր հնարավորությունները ուղղակի եթե ես այսպես ներկայացնեմ, ասեմ, որ բնականաբար բուժման հետ կապված բոլոր միջոցառումները և ծախսերը կատարելու մարզպետարանը իրեն միջոցներով, իսկ քաղաքապետարանը իր միջոցներից ֆինանսական աջակցություն է ցույց տալիս, արդեն ցույց տվեցինք, ովքեր արդեն կարողացանք տեսնել, վաղը նույնպես դուրս գրվածներին կանչելու ենք, որպեսզի նորից ֆինանսական աջակցություն ցույց տանք մեր ունեցած հնարավորության սահմանում։ Փորձում ենք անել ամեն ինչ, ինչ մեր հնարավորության սահմաններում է, որպեսզի նրանք, քանի որ ճիշտ է հիմա դուրս են գրվել, որի համար ես շատ ուրախ եմ, ուղղակի նաև պատկերացրեք, ինչպիսի ստրեսի մեջ են ընկել, ինչպիսի վախ կա այդ մարդկանց մեջ, այնպես որ ինձ թվում է, որ անհրաժեշտ է նյութական օգնություն ցույց տալ, ֆինանսական օգնություն, ինչ հնարավորություն ունի քաղաքապետարանը։ Որ մենք դեպքի վայրում ենք, այնտեղ և տեղացի մարդիկ և գազալցականի աշխատողները փաստում էին, որ այդ խաչմերուկը համարվում է անիծված խաչմերուկ և գրեթե ամեն շաբաթ այնտեղ վթար է լինում, քանի որ ճանապարհը խնդիրներ ունի և նշանների առումով և այլն։ Ուզում էի հասկանալ, հաշվի առնելով այս ուսումնասիրությունները, հնարավոր է ինչ-որ միջոցներ ձեռնարկվեն այդ խաչմերուկում անվտանգության ինչ-որ միջոցառումները ձեռք առնել, որպեսզի նման դեպքերը շարունակական բնույթ չունենան։ Ես ասեմ, որ կարելի է ասել անիծված խաչմերուկ է, այդ խաչմերուկի պատճառով շատ նման դեպքեր են եղել և շատ մարդիկ են զոհվել։ Հիմա շատ լավ ճանապարհ սարկվեց Արտիկ Գյումրի երկրորդական ճանապարհը համարելով և Երևան Գյումրի ճանապարհը շատ լավ է այդ հատվածում, մեծ արագությամբ ուղղակի սլանում են մեքենաները։ Այնտեղ ընդամենը պետք էր ուղղակի
չգիտեմ ինչներ պատճառ, այնտեղ արկելանք կար, 3 հատ արկելանք կար, ինչու հանվեց, ճիշտ ասած, ոնց որ թե ճանապարհային երթևեկության կանոններով չէր կարելի, բայց ես գտնում եմ, որ նույնիսկ ես ուղերձ եմ հղելու անպայման շուտով ավականու նիստին տրանսպորտի նախարարությանը, արտակարգ իրավիճակների նախարարությանը, անպայման որպիսի պետավտոտեսությանը, ոստիկանությանը, որպիսի մենք համատեղ իրար հետ մենք նույնպես աշխատենք, հասկանանք ինչ, որոշում կայացնենք, և ոչ միայն այդ խաչմերուկի հետ կապված, այլ բոլոր խաչմերուկները, որտեղ եղան մի քանի օր առաջ, նորից եղավ դեպք, մոտապես ունեցանք, զոհեր չունեցանք, բայց ունեցանք վիրավորներ։ Այսինքն մենք հասկանանք, որ անպայման պետք է կարողանանք, մանավանդ հիմա մի քիչ ասֆալտապատել ենք ճանապարհները, արագությունը բնականաբար մեծացել է, և ամեն քայլափոխ պատկերացրեք, որ լինում է նման դեպքեր, որպեսզի մենք կարողանանք հաղթահարել այս ամեն ինչը, պետք է կարողանանք և այդ գերատեսչությունները, և ինչի՞ չէ, համայնքի ուժերով և մարզմետարանի ուժերով փորձենք հաղթահարել այդ ամեն ինչը, անվտանգության, ուրեմն կանոնների հետ կապված, բոլոր նշանների հետ կապված, ունենանք ամեն ինչ, որը հնարավորություն կտա ուղղակի զգոն պահել մեր վարորդներին, և նաև ինչու՞ չէ մեր ջորդը, որը կարողանա ուղղակի պահպանել այս կանոնները։ Արդեն իսկ հայտնի է, որ երթուղին սպասարկող ընկերությունը պատկանում է ձեր կուսակից ընկերոջ Մարտուն Գրիգորյանին, ուզում եմ հասկանալ, իր հետ արդեն զրուցել եք, պարզել եք, կա ընկերության կամ վարորդի մեղավորությունը, և առհասարակ վթարի առաջացման պատճառների մասին ձեզ ինչ է հայտնի։ Ճիշտ ասած, դա երևի իմ, ասում է, տիրույթում չի գտնվում, որ ես ինչ-որ կնահատական տամ, բայց համենայն դեպս ես մի բան կարող եմ ասել, քանի որ ես նույնպես վարորդ եմ, այսինքն ես նույնպես ունեմ համապատասխան փաստաթուղթ, որ կարող եմ վարել մեքենան, ասեմ, որ կամազ մեքենան, որը եկել է Արտիգից, Գյումրի, Երևան, Խաչմերուկ, դա երկրորդ տագան է համարվում, այս իսկ Գյումրի, Երևանը դա գլխավոր ճանապարհ է, հիմա ճիշտ ասած, այնտեղ կան համապատասխան մարմիններ, որոնք իրականացնեն համապատասխան ուսումնասիրություն, և իրենց վերջնական եզրակայությունը կդան, և ոստիկանությունը, և քնչական մարմինները, այսինքն համապատասխան մարմիններ, հիմա ես ճիշտ ասած, Գրիգորյանի հետ խոսել եք, չեմ խոսել, չեմ տեսել, ճիշտ ասած։